Մեծ Բրիտանիայի վարչապետի պաշտոնը ստանձնած Բորիս Ջոնսոնի ազգությամբ թուրք մեծ պապին Օսմանյան կայսրությունում մեղադրել են հայերին պաշտպանելու մեջ։ Արմենպրեսի հետ զրույցում թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը մանրամասներ ներկայացրեց Ջոնսոնի մեծ պապի պատմությունից։ Նրա խոսքով Մեծ Բրիտանիայի վարչապետի մոր պապը Ալի Քեմալը Օսմանյան կայսրության ժամանակաշրջանում եղել է հայտնի լրագրող և քաղաքական գործիչ, ով երիտ թուրքերի կառավարման վերջում հանդես էր գալիս քննադատական դիրքերից և մամուլում հաճախ քննադատել է երիտ թուրքական կառավարությանը։ Նրա այդ ակտիվությունը և հայկական թեմայի արծարծումը տեսանելի է դարձել 1918 թվականից հետո, երբ երիտ թուրքերը հեռացել են իշխանությունից։ Այդ ժամանակ Ալի Քեմալն ավելի ակտիվ էր քննադատում, նաև հանդես էր գալիս հոդվածներով, պատմեց Ռուբեն Մելքոնյանը։ Երիտ թուրքերի իշխանությունից հեռանալուց հետո Քեմալն ընդգրկվել է նոր կառավարության կազմում, որն այն ժամանակ լիովին ենթարկվում էր Մեծ Բրիտանիային։ Ալի Քեմալն այդ ժամանակ զբաղեցնում է ներքին գործերի նախարարի պաշտոնը կարճ ժամանակահատվածով։ Ավելի ուշ, երբ քեմալական շարժումը սկսվեց, որի հետևում կանգնած էին երիտ թուրքերը, հիմնվում է Թուրքիայի Հանրապետությունը, քեմալականները ստեղծում են անկախության դատարաններ, որոնք պետք է դատեին անցումային ընթացքում հակաերիտ թուրքական դիրքորոշում ունեցող մարդկանց։ Ալի Քեմալը ձերբակալվում է, իսկ երբ նրան ուղեկցում են Անկարա, որտեղ դատարանի առաջ պետք է կանգներ, ճանապարհին նահանգներից մեկում նահանգապետը ելույթով է հանդես գալիս և Ալի Քեմալին ներկայացնում որպես հայտնի հայասեր։ Նահանգապետն անմիջապես նահանգապետարանի շենքի մոտ հավաքվածներին է հանձնում Ալի Քեմալին։ Տեղում հավաքված ամբոխը լինչի դատաստանի է ենթարկում Քեմալին և սպանելուց հետո էլ նրան բարձրացնում կախաղան, նշեց Մելքոնյանը։ Ըստ նրա, Ալի Քեմալը ներկայացվում էր իբրև հայամետ գործիչ, վերջինիս համար հայկական թեման երիտ թուրքերին քննադատելու առիթներից մեկն էր և նրան ներկայացնում էին որպես դավաճան հայասեր։ Այդ պատճառով Ալի Քեմալին անվանում էին Արթին, որը հայկական հարության անվան թուրքական տարբերակն է։ Երբ Ալի Քեմալին ենթարկում են լինչի դատաստանի և դին բարձրացնում կախաղան, ականատեսների հուշերում կա հետևյալ նկարագրությունը։ Նրանք տեսնում են, որ նախկին նախարարի կրծքին գրված է եղել Արթին Քեմալ, այսինքն արդեն իսկ սպանված Քեմալի կրծքին, որպես հայերի նկատմամբ ատելության նշան, դաջում են Արթին, պատմեց թուրքագետը։ Ռուբեն Մելքոնյանի խոսքով Բորիս Ջոնսոնն Ալի Քեմալի աղջկա թոռն է։ Երբ Ջոնսոնը տարիներ առաջ այցելել է Թուրքիա, այն հանգամանքը, որ նրա մեծ պապը եղել է թուրք, նախարար, շեշտվել է։ Բացասական մասերը հյուրընկալության ընթացքում դուրս են մնացել։ 1918-ից 1922 թվականներին Ալի Քեմալը մոտ է եղել բրիտանական իշխանություններին, իսկ նրա աղջիկն ամուսնացել է բրիտանացու հետ, նշեց թուրքագետը։ Նյութի աղբյուր, Արմլուր, AM.